Mercedes. Açınca bir çocuk. Para gandrebe. Միշո մարմեսը հարտումորի տոնգնեմ անդրեվիտակ խեղճ մարդու աշխատանքը ջուրն ընկավ կես ժամվա ճանապարհ երկու ժամում եմ եկել ինչ անշնորհ մարդիկ են փողոցները լցված ազատություն են գողում և դեր քաղաքակիրտ ազգ են կոչվում հրոմում ցույց են անում պահանջում են աբորտ օրինական ավելից սկսրան գորում են գորում լավ լավ Ազատություն գորալու համար նախ պետք է ազատ լինես։ Ինչն է փոխվել։ Ինչն է փոխվել։ Ականջներս ծակել։ Ինչի համար։ Ինչի համար։ Ա, մի րոպե, մի րոպե։ Ինչի համար ես ծակել ականջներդ։ Ականջողեր են կախելու։ Վարդագույն ականջողեր։ Ականջողերի համար, վարդագույնը շատ լավ է, գեղեցիկ, հիասիկ։ Ոնց լավ են ծակել։ Շատ գեղեցիկ, փոքրիկ, համեստ անցքեր են։